Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, ձեզ հետ է Dogin կանալը, PlayZone կանալը։ Բարև ձեզ։ Այսօր մենք երկուսով կխաղանք տանկի օնլայն։ Դե ինչ գնացինք։ Control to check up։ Արժե ուսադա է։ Արի, ինքը հերը խոսով, այ, ես մոտեմ։ Արա, դու ես։ Չէ, մենք ինքը ոչ մի բարձացավ։ Հա, ելի մարդքի։ Արա, արի ես բանի մոտ, արի ես բի մոտ։ Բանի ես մարդ խփեմ դու։ Բամ, լավ։ Արա, արի, մեզ պետք է օգնես։ Ըստ եմ, պետք է շատ լինի։ Ես եկա։ Արոք, արոք մեզ կայնացրել են, խփի սրան։ Զավ այդ թփի դրան։ Խփի։ Արա, մերի։ Որոշի չիտերին։ Արա, սաղին խփի։ Ինչ խփեց։ Մի դեմ, ես եմ մնացել։ Նայ։ Ես երրորդ դեռ։ Ինչ խփեց։ Ես երրորդ դեռն եմ։ Ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք իմ ալիքին, դրեք լայքեր։ Սրանք կան։ Նաև բաժանորդագրվեք PlayZone կանալին, բայց այնտեղ հլը վիդեո չկա, երբ որ գցենք, ես ես կասեմ։ Ժողովուրդ ջան, ուղղակի ես ես քանի օր չեմ գցելու, ես ուզում եմ կոմպով վիդեոներ գցեմ։ Հա, իր կոմպը հլը պտի ինտերնետին գցնենք։ Սկորը։ Ժողովուրդ ջան, ալի քեզ օգնեմ, պուտես։ Չէ, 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 դու էլ գտես, ես տեղը գտել եմ։ Համաձայն ես, հենետ են մեզ։ Նայ, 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 ինձ, արա ինձ խփում։ Ես չեմ ուտի։ Ուտում էի համարյա։ Ես չեի ուտի հաստատ։ Լավ, ոչինչ։ Ժորժան, եթե շատ լայքեր հավաքենք, պատուսացան ենք կանալին։ Գցենք երրորդ չաստը։ Չէ, բան կանենք, գոլդեր կգցենք ու կուտենք երևի։ Գոլդը պատկա։ Գոլդերի բախտը ոչ էլ կմիացնենք։ Մենք գոլդը կգցենք, որ մենանք։ Հա, եթե ունենանք։ Հա, հավաքենք։ Ուրի խփին։ Հետո կգցենք, հա, ոչ էլ։ Ես վերջին տեղն եմ։ Հա։ Այս ապա տեղ է։ Ես երրորդ։ Արի, արի օկնի ոսադան լցենք։ Որտեի։ Ցն։ 1-0 կրում ենք։ Ահա, համանալ լցրինք։ 1։ Արա, լավ, դանդաղ են։ Ես մարդ կգցեմ դուք լցնեք։ Իլի գնա։ Ոչինչ, ոչինչ, մենք լցինք։ Ոխորը, ինձ ստա ծխին թողնի։ Լցի 100 ռոպիտ տվեց, է։ Սա ես եմ ծխում, արա։ Մենք շատ դուել կգա։ Հենա ես կստենում եմ, հենա Ժողովուրդ ջան, Նիկը։ Սորի վրա կայնած ես։ Դա։ Այո, ես հենա։ Ոսստի մամա կարի։ Արի հետ, հենա հետ արի, հետ արի։ Դենք։ Հետ արի, էլի հետ արի։ Կայնի, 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 կայնի։ Բարո։ Всё, hello. Բիս, հեր, սելա ցխելը։ Ի, արա լցնում եմ դեն։ Ուրա, իրանք։ Հա։ Հելանք։ Անարի։ Լիկա։ Այն շեստեմ։ Արա շաֆթը։ Օրը, օրը, օրը ես մինուս եմ։ Ես լցնում եմ։ Արի հետ, արի հետ, արի հետ։ Արա գարի հետ։ Ես շաֆին ցխեցի, բայց չսատկա։ Ոյ օրը։ Արա սա ես եմ։ Արա շաֆ։ Արա սուպեր ուզում եմ։ Всё, всё, всё լավ է ամեն ինչ։ Իքորը։ Ինչն է լավ ես մեր։ Դու մեռար։ Արա հեսա մեզ էլ են խփելու։ Մեռի։ Ես դա մտեմ իտե սուպեր սանը։ Հեն լավ է, ես պահում եմ։ Պահեցի։ Արա, արա գորի մենակ եմ։ Մենակ չես, հետո լիքը մարդ կա գնա։ Ահա, մի հոգի առաջ։ Մի հոգի էլ ինձ միացավ։ Արի։ Չո, լցրինք։ Ես է, ես դա մենակում մնացը։ Համոչիչ։ Օ, հանգիստ։ Ինձ շաֆտը խփեց։ Ես երկրորդ տեղն եմ։ Դու նախ 140 օպին մալած նա որնա անա մանվել գնա այ մոտ ես այ մոտ եմ այ հա դե պահի չլցեմ ես այնից սաղով սափենք սաղով թափում դու մեր լես ես սուպեր ունեմ սպասեմ քեզ ես ուզեցա կայծակ սպասեմ ուզեցա կայծակը սա արա էլի ես մենակ եմ սաղ մեռնում են մեռա ես գնա արա գայ մոտ այ մոտ քշի Արն արջում է 6-ի թազը ակերով, Ժողովուրդ ջան, մոռացանք ասենք։ Հա։ Չուզեցանք այն մեր ուժեղ ակերով գցենք 4 քիապ, մի քիապ։ Հա, այդտենց ակեր ունենք։ Արա, արա, գլցրում են։ Ժողովուրդ ջան, նաև պատպիսացա եղեք Magic Gum կանալին։ Magic 10։ Այդ կանալը իրանք արդեն գիտեն։ Magic 10-ի։ Այլ այդ կանալը չկա։ Հա։ Այդ կանալում դեբիլ վիդեոներ էին գցում։ Լցրին իրանք է, ան։
Հիմա ո՞րն է։ Լավ, 3-1-ը։ Մերել ես։ 3-1 կրում ենք մենք։ Այս էս, արի։ Արի, արի, հոպա։ Մենք ենք է 3-1-ը։ Գիտեմ։ Արա, ես կարմիր եմ։ Դու կապուտ ես։ Ուղղակի քամոտ կարմիր ես ստանում։ Դավայ, հելանք չեի մոտ։ Իրանք են լցում, արա։ Բայց մենք, օ, մեր գրոմը բան էր արի։ Ես նոր չեմ ստացել, արդեն։ Всё. Արի, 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 որ քեզ օգտ տա։ Արի, քեզ խփում են։ Հեսա ես իրան կխփեմ։ Մերի։ Մերի։ Աղա շիխտում ունաս։ Չէ, արեցի։ Ըստ էս աղեկային դրա անը արեցի։ Ցացի։ Ա քոմոտ եմ արի, արա։ Էն սկզբում։ Այս ասում եմ։ Արա սաղին փրթինի իրան։ Ինչ դժվար խաղա այդ ժողովուրդ ջան։ Մերը քաշիշտ։ Այս 10 կոպեկներն է կարս վեկալես։ Վեկալում եմ ես։ Ես էլ եմ վեկալում։ Պաբեդա։ Կրինք ջան։ Դալե դու։ Ռադարջիս։ Նոր կոչում Էֆրիտով։ Էֆրիտով։ Արա կարի արա ասում։ Չի, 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 ադմինա, հա։ Հա, Նիվարքյան, ես բան եմ ասում։ Հա, ես ես այսօր արդեն արել եմ սկզբներես։ Բաս փաստաբան։ Պրիվոսի ես ուշու պոշտուկ սվարում ու ակկանտու չէ, դալ չի զվան է, հա։ Ես, ահ, ես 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 Պետք է մի կոչում է բարձրացնեմ, որ վաստը կարող եմ։ Ես ամ են այստեղ ո՞րն է արել ես երկուսից։ Ոչ, այս սաղից վիկինգը։ Այո, ես։ Վիկինգը ոնց որ արել ես։ Ար ու լուշիչ արա։ Ու ինչքան փող ունենես ու լուշիչ կանես։ Ահա։ Հապա ես հանել եմ մտնեմ գարաժ։ Ստանամ։ Կարան ու շիճանում։ Ինչքան, ինչքան կարասել։ Ես ինչքան կարասել արել եմ։ Ահա, հեսա ուշեմ։ Իսկ մատել աղնի մյուտ արել։ Սկարիչ։ Սյո, վեց հիմա արած արնում։ Նա իմը վեց արածա։ Դե բեր ես է գրոմ արնեմ։ Ձիկա ար, արա, ձիկա կար, այր արնեմ։ Չէ, լավ, հետո կարնես, որ իրար նման հլնենք։ Պուշկի։ Ես վիկինգ բանով եմ։ Ես գրոմ եմ արնում։ Գրոմը լավ է։ Ես վիկինգ գրոմով եմ, սյո։ Ես գրոմ ու ջիկան եմ ուշից դրած անելու։ Ոնտե գրոմ ու ուշից ու սկալից ու ուշից էլ չեմ կարա։ Սյո։ Ատկրից կոնտեյներ։ Անա ես եմ դեպիլ կոնտեյներն է, ինքը դեպ որ հերը խոսովա շորջան։ Դզեց բան։ Կեզ նարը է դար։ Նավ հետք նարը է դար։ Այսը պրիստավ, դզեց բան։ Չի լավ, ոտո։ Բանա, արդի չես կարա։ Պիտի շել, ապտի։ Չէ, դե սկսի։ Նականի ոնց են ու բանս։ Ինչ հետ։ Տանգես, որտե էի մտնում հաստը չէ։ Պի երեխի ասմ ուգի։ Չի գրոմ։ Չես տվի գրոմ է տուստանովիտ։ Հան հելը հետ։ Հել դուր։ Արա ուրուշենյայի վրայ աչում կարա։ Կարա։ Արա լավ, սնց խաղում։ Լավ, տնց խաղում, ինչ Այն սկսի։ Դեստը շատ ու մհմ ու լավս է ֆլագը։ Ֆլագը լավնա։ Մհմ ու շատ։ Մհմ ու մոտ։ Սա կսկսենք։ Մենք սա ավելի արա գնացում։ Հեսա կբացի կոմոդ։ Դաշվա։ Ուհ։ Ու դոշ։ Ասա։ Չէ բացած կոմոդ։ Լի։ Հմ։ Նա ֆլագը, զախված ֆլագը։ Ու մոտը չի բացի։ Ինչին տոս գալ։ Որը սխփում են դուք։ Արդ մեկը։ Այո։ Ջուր, որը մեր ֆլագն է տանում։ Քես քփել։ Այս հատը ես խփեցի իրան։ Չի դես քին մոտ հլը չի բացում։ Նու նախ հաճին տեղնես ես երրորդ։ Մոտ բացում։
Ora mer flagë. Nëse është fora sfere, më sens kanë bërë. Ne mer flagë. Ne sa ojocet. Nëna. Ani më të bëj. Tek ku ku pret ti flagë në tonu? Ha? Do vërtet nes. Mirë që më ste. Arra çintesh nes. Ora piti flagë. Ojo, flagë të vërtet. Tanë mail. Ah, este martëpëm. Yes, martëpëm vorna martëm. Vaj. Ես հիցին գոպիտը մի հեկ հոպողպել եմ երկու անգրում նարը։ Ես տը մարդը։ Իորդ։ Ահա։ Մեր վլագը։ Չէ, իրանց։ Արա տանում են մերը։ Հա, ոչ ինչ, ոչ ինչ, ես իրանց բազավով Հանեմ, վլագն եմ բեկալ է, հետև չես մին եմ թողում, առագություն եմ արի, կազիտը։ Դաբո, արի, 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 ես կեսք։ Հետև չես մարդ կարիս, ա։ Հա։ Սմոգի։ Որո։ Մերի։ Նարը, մանվել չեմ հասնի տեղ։ Խպեք սրան։ Այն ինձ ի Ա, մերը, սամա սմիրտ։ Արա մեր, վլակն էլ եմ տարե։ Ա, չէ, իրանցը դրացա։ Ան։ Բա որ է իրանցը։ Իմ մոտը։ Դի։ Արա մեր էլ եմ տարե։ Բուժի, բուժի, իզիրան ինձ բուժումա։ Այա, ես գնում եմ էտ տանողի մոտ։ Գնա հեն է իրանց բազայի մոտ։ Արա Մոտ մեր սմոկի երեկ ինձ պրտես։ Հատ աղրագություն։ Այն սմոկի, սմոկի վասպ։ Ստեր միատ, մինենք թողում ապտը, ապտը։ Սյո, ես իմ սուպեր անում եմ։ Ինձ խպեց։ Ես իմ սուպեր ես անում եմ ու առագարը խպեմ։ Սյո, իրանք տրին։ Ձով դեպիլ առել Դրաց ավլագը ուղակի, առագություն։ Բայ, ես մարդ խպեցի։ Արո, կհասցնեմ։ Չգիրեմ։ Նշմ վիդյոն կտեն ես ինչը կատարվում ստե։ Չդնես, չդնես։ Ոպս, նար ինչը չդնես ես մեր։ Հոպա, վեկալել եմ իրանց վլագը։ Ենյան գնարա, Չէ, սյո, ես ուրում ենք։ Հա? Հա, հա, մեկ զրո։ Իրանք դրել են վլագարը։ Ուրո, արի մոտը շիվտ ունեմ։ Հա, հեն ես, վրետ կյանք չկա, մերոր։ Մեզ ատո առաջ կյանք։ Արե, սմոգին, շատը համ հանում եք էլ աստեր։ Հա, չէ, վերևը։ Ոչ մի հոգու չանք պես, անդհատ ուզում եմ վլակ։ Ես հելն եմ վերևը դմանք։ Վազվրացին, վա, ես ուզում եմ հելն եմ, ես շիվտ համ անել հեսար անվել։ Արա այդ սմոգին ահենց իմա շիվտ կարել։ Արա սմոգին միտեսը չի ծիրովորի է Ես խպես դրան այո։ Ես այդու եմ փորձում վլակ դրցնեմ։ Ես առաջին տեղնում։ Արարե, հն է, եթե կելես մի վլակ դրցնես, ու արա։ Սնովայա։ Հն արա։ Արա, չէ, չէ, ես իզի դանք զբաղվի։ Ես հել նրամ իրանց վլակը փորձում դրցնեմ։ Ես քեզ դեմես։ Չէ, ուզում եմ ոգնեմ, բայց հազիվ։ Հեսա ես էլ եմ սատ։ Ես հեսա սուպեր եմ անելում անվել։ Այս սուպեր ես սատ կնում աշկիս։ Եթե էչ կարևորը միատ վլագ ես կարանատ կունեմ մի արել եմ, մերի։ Կոնեմ մի հատ, այս շավտի կողը վանցը չտեսանում։ Նայ, տեն մեզ ինձ բերում եմ ես մս կոմով։ Ուտ, նայ, կոմպին նայ։ Հա։ Ես Դեն նա եմ ասեմ։ Ահեն, դնում եմ, դնում եմ, իրեք, էրկու, դրեցի։ Այո, ետը դավո ետը։ Դզեց։ Դու ես առաջի, աչէ դու չես։ Ես չեմ, ես որտև անդհատ ուզում էի վլակ բերե, թե չէ կլն էի երևի։ Ես 105 գոպիտ եմ երրորդ։ Հլը տենամ կհասցնեմ մի ատիկ է բերեմ։ Ես եթե մի հոգու խպեցի, վսյո։ Ես դառնում եմ առաջին տեղ։
Spanish këtu super super çande. Ora këtë hala super. Etmen flag portsamerim. Çem hasseni. Ես եթում եմ portsam mart. Կասենեմ առաջին դեր. Ավելի ճիշտ առաջին չէ. Ես եկեմ կասենեմ վերեմ. Չգիտեմ. 30 չէ 40. Ora ora իրանց flag-ը մերոնք արդեն թրծվել։ Հա, հենա։ Դավա։ Դավա բարև։ Արա։ Հը։ Լո իրան էի անում քշի։ Ora, merin el întârțit. Hala, mec, mec, nici. Ai, eu ies să-l iau cu pății. Da, vai, el e hpit, cum să-l iau. A, ce-i duce. Merin. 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 Ունեմ կկանամ կրոն դնեմ։ Լդուր։ Հիմա եկ եկ ուստե։ Սկսի, իկրես դիկ։ Կայնի իշտանք։ Իշտանք թո բան մնա, վիկինգ թո մնա։ Չեզ ունեմ վաս։ Ձիկա, ձիկա։ Ուլը։ Հինա։ Չեմ կարամ։ Ար։ Սյո, երկուսս նույնից ենք։ Դասած։ Բամ, կամանդնի բոյ։ Չէ։ Սախված, սախված ֆլակ։ Ուհ։ Այս նուբերի մեջ հեշտ է սախված ֆլակ խաղալը։ Ուհ։ Ո՞նք նա մնա միջան։ Լիոպասը։ Հա, 16 րոպե գնաց։ 2 օին կե խաղացել է։ 16 րոպե։ 8 րոպե։ 8 րոպե մի օինն է։ Այսինքն մի օինը 8 րոպե չի։ 7-ը։ Դե տանկ դնելը, զենք դնելը տենց բան, ուշի կանելը։ Այդ ժամանակ։ Մի տուն այդ նա Զագրոսկա։ Մոտել։ Մեզ լավն էր այս օինը։ Ծերը ծերին հասցրի վերեմ դնում է։ Դրես ժողովուրդյան եք կաղա բրավե ստարսել նկարենք։ Հա։ Երևի։ Ուհ։ Այս ես չեմ ուզում բրավո ստարս։ Չգիտեմ։ Լավ գնաց։ Ես մենակ խաղեր եմ գալու այդ։ Էսի այդքանը ոտ աշխարհ չի։ Բանն էլի Սոլիկամսկա։ Ոստե ոչ որ բան։ Ես առաջին 10 գոլ։ Ոստե գոլ գցեց։ Ես ես գուտեմ։ Ես գիտեմ սաղ տեղերը։ Եթե մեջտեղում չի ան ծերնա։ Այ այն ծերնա։ Մուտ կող։ Դախելա։ Հմ։ Այո, մարդ սխացի։ Ու առաջին տեղը։ Ես դա 10 կողքով կամ այն մոդելը։ Ոչինչ։ Ոզս շոկ ախ։ Ոչինչ։ Հմ։ Օնյետ։ Ես ֆլագին դրցնում։ Օնյետ։ Ես եմ առա։ Ոնդը շաֆտի կողով անցա։ Գաս դու, անա գաս դու։ Գաս։ Ոչ ֆլագը։ Ի։ Ահա խփեց։ Մեր ես խփեցի։ Հա։ Միամիտ։ Առաջ է դավո։ Յախ դավ։ Յախ։ Դու խփել ես վազրատար։ Բայց որը խփեցի։ Իմինի մոտ դսում ա, ես հենց մեկի վրա եմ բան փոչկան։ Հա հերոսը տնցա։ Նանվել, վրես նար չկա, նայստե։ Հա տեսնա։ Կդնես ես դնում։ Ինձելա։ Իսկ ինչ չէ։ Դզես։ Արա ռե։ Մոտը սուպեր կա։ Մերի։ Արա, հեսա մեր ֆլագը։ Ան մերա։ Մոտը սուպեր կա։ Հեն ես դու։ Կոչումի բարձացա։ Իմ կոչումի ստարար։ Հաջորդ կոչումը գիտես ինչ դժվար է բարձացնում։ Բարձացնելը։ Ա, չէ ռելս։ 7100 օբիտա պետք։ Արի մոտըս բան անեմ շիֆ։ Ես ունեմ։ Չէ, բայց դու արիր։ Չէ։ Չանես։ Գալիս եմ մոտը դու անես, հետո մի քիչ հետո էլ ես կա։ Մհմ, բայց մի րոպե հետո ես։ Հետո ես մինեմ ես թողը, որտեվ հետո ես մարդ եմ գալի։ Անեմ։ Արա։ Всё, հալա դեցել եմ։ Այն ռելսին է արիր։ Ա ոչ։ Ախի ոչինչ լավ, լավ է։ Այն ես դա մարդ ցխեցի, առաջին տեղն եմ։ Մոս դիմա ֆլագը դրցնեմ ինձ։ Գնա։ Բայց որտեղ։ Ես հեսա կդրցնեմ։ Ես լավ եմ, սուպեր եմ, արե, ես է սուպերն եմ դրծրել եմ մերը։ Ես է իրանցը։ Ես է դրան խփեցի այդ դրծնողին։ Էլի, վազվրատ արիր։ Չէ։ Ես երվից խփեցի։ Արա բա։ Всё վազվրատ արի։
А? Угу. Всё. Эсэли нүн чамп вангали, мото суперка. Эсэли хэрвит. Нам вэл мото суперка. Ес ари флаги мот. Хэ ахэн эс, хэн эс. Нам вэл эсэ галхаан эм суперас. Рэлсмэр. А? Рэлсэ дэвэн. Че? Че мани. Да-да-да-да. Ето даво. Ора, ора, но и вау. Ora, de mere. A, e sama era. Asta e sama era. Vorte minus 6. Mer flagă. Ierorte. Mer flagă. Tu arăci internet. Ha, gita, mer flagă. E ierorte. În gara era, în smur. Ce? Dures. Yes, yes. Ora, e si e linz, banta vezi. Anglușenie. Meri, oh, lovru. Hpid? Mamala. Ora mers pe lagă, n-a trăit. Ora e nemu. Ora e sicea, lagă, mă. Mă, ce? Te cită. Ora e sicea, cită. Ha, ce că nu mai e sicea. Cită. U, ce-am cam eu? Ba, avem văd tine, mă. Tot că l-ar vira, mă. Mice. Ora e să sunt de la hăpă. Ce scară? Ade. E două, este spasile. Ale și fte ora. Ale sunt. Ada e să vernă lăs. Hetari, hetari, hetari. Ce mă? Ойо, ари. Дес. Ари ես մարդս խեցի։ Ալա դես։ Երկու սրը կրման, երկու ֆլավ։ Իբանի չիտեր։ Նայ, նայ, չաթում ինչ եմ գրում։ Իբանի չիտեր։ Հնարա։ Սոցիալտովից մի։ Ալա մեր իրանց ֆլագը արդեն վեգանել են։ Ես ուզում եի գալ։ Դրան իր համար չիտեր անում։ Ա, դուպոյա։ Ես մարդս խեցի։ Ամդե համար թոլորում է իր համար։ Ես է դրան կպա։ Հա, ես դը մարդ խպեցի։ Արա չին ու մենք կպնել, արա։ Ես առանց նարըմ ու իրանց վլագի մոտ եմ։ Թե կարը սարիմ անվել։ Հելը կային է, էլ է։ Նստում այս այդ դրան կցելու ախավից։ Իրա չի տերի համար։ Այս շիվտը սարեցին է։ Ոչինչ ինչ ունի ամը պետք էր։ Հա, ոչինչ։ Որը դու դու նարվես դրա արդում ես դրա դելի։ Էնի։ Հա։ Չի ծերվի, բան մի արա։ Բայց նաս թռնելով կարա գնա իրանց բազա, բա։ Դե։ Մեշյան։ Տես մի քիչ շարժվեց դեպի անկում, չէ։ Խփին դրան։ Հա, ես ներո։ Արա չի չեմ չփա։ Всё։ Երրորդ տեղից դառա երրորդ։ Աննա ես իշնում եմ երկու խփում եմ էլ թռնում եմ։ Նայ, անգամ մարդու վրա։ Դեպիլ արա։ Ոնց եմ զզվում։ Լավ է, բայց կարող է լագել ամոտը։ Չէ, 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 ինքը ոնց է, ես կարա կարող է։ Ինքը սուպեր արեց ու էլ չէր կարող իշներ։ Հետ է գնում արա։ Գնում ու թողնում։ Մենք արդեն կրած ենք։ Չես կարող։ Լավ կորոս։ Սուպեր է, ինձն վարկեն։ Ես մարդ խփեցի։ Ալա դեջ ռելսի կողինը։ Ալես ես իշնելու եմ երկրորդ։ Դու երրորդ ես։ Գիտեմ։ Ես սուպեր սան եմ, մեկը վերջերն է։ Ալա, ալա։ Արեցի։ Ես ասում եմ ռելսին գոնե խփել։ Մերը։ Ռելս ջան, հետ։ Էստը մարտան։ Ույո, խփեցի ռելսին, բայց շաֆտնից խփեց։ 8 հոգու խփել եմ, 4 անգամ մերել եմ 150 օպիտ։ Ես 5 հոգու խփել եմ, 7 անգամ մերել եմ 250 օպիտ։ Ես 150-ին։ Ես էլի մարդ խփեցի։ Ես մեռա ու։ Ես մարդ խփեցի ու մեռա։ Մենուրտ էի ցեր ինձ ինձ սմոկը խփում։ Չգիտեմ, բայց ինձ էլ խփում։ Դե վերևիններ խփում եմ, որ թռնում այս քեր ժամը։ Արի, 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 արի։ Արի։ Ուտ, всё, աբեդա։ Դզած գրինք վիճի։ Ես էլ։ Ասա չունեմ նախաղում։ Հա, այսքանով վերջացնենք։ Հա։ Լավ, Ժորժ ջան, այսքանով վերջացնում ենք։ Պատրաստ եք մեր կանալներին, դրեք լայքեր, դե ինչ, սեսիա։